Բարի երեկո, Ազատության եթերում լրատվական կենտրոնն է, այսօրվա թեմաներն են։ ՔՊԱ-կան Գեբելսյան քարոզչությունը։ Մենք Փոխադարձ մեղադրանքներ կառավարության ծրագրի կատարողականի քննարկմանը։ ժողովրդին անվանելով ժեխ, Շունուշանգյան, Բոշա, մեր շանսերը գնահատում ենք ուղիղ 100%։ Դատավորը ևս 3 ամսով երկարացրեց Սամվել Կարապետյանի կալանքը, դատարանի առջևից 17 ցուցարար է բերման ենթարկվել։ Անտալիա այցելած փոխարտգործնախարարն ասել է, որ Հայաստանը պատրաստ է բացել սահմանը, սպասում է թուրքական կողմին։ Իսրայելն ու Լիբանանը 10-օրյա հրադադար են հաստատել, Իրանն այդ ընթացքում կբացի Հորմուզի նեղուցը։ Երևանը խցանումների մեջ է, քաղաքային իշխանություններն ասֆալտապատմամբ են բացատրում։ Մեղրաշատի նորակառույց դպրոցը փակման վտանգի առջև է։ Նախագահ-կոռուպցիոն դատարան տեղափոխվենք, ամբողջ օրը քննելով Սամվել Կարապետյանի միջնորդությունը իրեն ազատել տնային կալանքից, դատարանն ի վերջո երկարացրեց խափանման միջոցը մինչև հուլիս, երբ ընտրություններն ավարտված կլինեն։ Փողերի լվացման, իշխանությունը զավթելու կոչի մեղադրանքներով անցնող միլիարդատեր գործարարը մինչդեռ ազատություն էր պահանջում, որ նախընտրական գործընթացներում ներգրավվեր։ Կարապետյանը մեղադրանքը քաղաքական է որակում, չի կարող առաջադրվել, բայց պնդում է, թե վարչապետ է դառնալու սահմանադրության փոփոխությամբ։ Դատարանի թույլտվությամբ նա այսօր խախտել է լռությունը։ Դուք ոնց եք գնահատում, ինչի համար են դառնում։ Չեն ուզում մասնակցել ընտրական պրոցեսներին։ Հակակոռուպցիոն դատարանն այսօր բավարարեց դատախազի միջնորդությունը եւ միլիարդատեր գործարար Սամվել Կարապետյանի տնային կալանքը երկարաձգեց եւս 3 ամսով։ Կալանքի ժամկետը պետք է երկարաձգել նորություն դառնալ։ Որոշակի սահմանափակումներով։ Միայն առաջ։ Չնայած սահմանափակումներին դատարանը շեշտեց, որ Կարապետյանը կարող է հարցազրույցներ տալ լրատվամիջոցներին։ Հիմա ես ոնց պետք է պատասխանեմ այս բոլորիդ հարցերին։ Դե այս իշխանություններից իհարկե ուրիշ որոշում անհնար էր սպասել, ինչ սպասում ենք այն էլ եղավ։ Մյուս բոլոր չէ լրագրողներ ջան, ձեր բոլոր հարցերին կտրվեն Մեր պատասխան։ շանսերը գնահատում ենք ուղիղ 100%։ Իսկ եթե հաղորդը լինի, պատրաստ եք ընդդիմություն աշխատել։ Չի կարա չլինի։ Ոչ մի բանի պատրաստ չենք, միայն առաջ։ Պարոն Կարապետյանի Գործընկերներ մի վարքի Աբեկեք գնանք ավելի լավ։ իշխանության եւ դուք կաք իշխանության պատերազմ է լինելու։ Հետևաբար նշում է, որ այդ կուսակցությունները եռագռու հրեշներ են եւ եթե կան պատերազմ Ինքը բուժման կարիք ունի։ Իսկ ի՞նչն է իրենց մտահոգությունը, պարոն Կարապետյան։ Դե իրենց հարցրեք, ես ինչ գիտեմ, վախենում։ Եթե հայտի հայտարարությունը չլիներ, Ես քաղաքականություն մտնելու հայտ կներկայացնեի, Իհարկե ոչ։ որովհետեւ ասել եք քաղաքականությամբ չեք Իհարկե ոչ։ զբաղվելու։ Չէ, յար։ Այսինքն այդ հայտարարությունը ստիպեց Այս անարտարությունները ստիպեցին։ Պարոն Կարապետյան, Ժողովուրդ մի բրդեք էլի։ իշխանության գալու Պարագայում գործող իշխանության հանդեպ ինչպիսի վերաբերմունք է լինելու։ Նա քնեմ այսօր զարթնեմ, որոշ Պարոն Կարապետյան, Փաշինյանն ասում է ըստեյությամբ Ռուսաստանից է ուղղորդված, որ գաք մասնակցեք քաղաքական ընտրություններին։ Ռուսաստանը միայն ուղղորդում է Փաշինյանին։ Ինձ ուղղորդում է հայ ժողովուրդը։ Պարոն Կարապետյան, ապա սկսել է ձեզ բոմբ դարձնելու գործընթացը իշխանությունները։ Ոչ, այնտենց անլուրջ մարդկանց Կներեք ժողովուրդ ջան։ Իսկ դատախազը պնդում էր, որ ազատության մեջ նա չի կարող հայտնվել, քանի որ կան այս գործով անցնող անձինք, որոնց վրա կարող է ազդեցություն գործել։ Թեև Սամվել Կարապետյանը դատարանում նշում էր, որ այդ մարդկանց չի ճանաչում, միշտ պատշաճ վարքագիծ է դրսևորել։ Շարունակաբար դատախազությունը եւ քննչականը
պնդում էին, որ նույնիսկ տնային կալանքը, եթե կիրառվի, գործի քննությունը կխոչընդոտվի այն աստիճան, որ գործը չի հասնի դատարան, վկանները կկաշկանդվեն, գործը կփլուզվի, զննություն չեն կարողանա անել, բանկային գաղտնիքները կանհետանան, այլևս գաղտնիք չեն լինի։ Ինչին պետք է խոչընդոտ, օրինակ, ինչի։ Օրինակ ում ասած։ Բոլոր այս քննարկումները, բոլոր այս մեղադրանքները ես ինձ համար նույնիսկ վիրավորական եմ։ Ասածը չեմ ճանաչում այդ մարդկանց ում մասին այսօր խոսելն է։ Կարապետյանը դատարանում նաև հայտարարեց, որ մեջբերեմ իրավական ապօրինություններն ուղղված են իր դեմ, իր թիմի դեմ, բայց դրանք իրենց չեն կարող կանգնեցնել։ Դատարանի դիմաց էլ բողոքի ակցիա էին անում Կարապետյանի աջակիցները, իրավիճակը սրվել է, երբ ոստիկանները որոշել են բացել ճանապարհը, որը ցուցարարները չէին ազատում, 17 մարդ է ձերբակալվել։ Հարգելի ոստիկաններ, դուք էլ մի վրթեք այդտեղի։ Հանդեսնացեք։ Ժողովուրդ, մի հատ ուշադրություն, ուշադիր։ Ժողովուրդ, ուշադրություն եսնեք, ոստիկաններ, ձեզ էլ եմ խնդրում ուշադրություն, մի վրթեք, մենք էլ չենք բրդում, հանգիստ ակցիայի կանում, մի վրթեք մեզ, մենք էլ չենք բրդում, ժողովուրդ ջան, ոստիկաններին մի հրմշտեք, հանգիստ կանգնեք, շարունակում եք մեր ակցիան, մի տրվեք սադրանքների ոչ մեկի, հանգիստ խաղաղ մեր ակցիան շարունակում եք, մի բրթեք, սպորտային ոչ մի տրուկներ մի արեք, մենք չել գիտենք այդ տրուկները, հանգիստ շարունակում ենք, հանգիստ։ Հանգիստ, ժողովուրդ ջան, չենք տրվում սադրանքների, ոստիկաններին չենք բրդում, խնդրում եմ ոստիկաններին էլ, դուք էլ մի բրդեք։ Սամվել Կարապետյանին բազմիցս հիշեցին նաև խորհրդարանում, որտեղ կառավարության կատարողականի քննարկումը վերածվեց նախընտրական բանավեճի։ Ընդդիմադիրները հիշեցնում էին, թե այդ ծրագրով ինչ էր խոստանում Փաշինյանը 6 տարի առաջ Արցախի անջատում, Շուշիի դեօկուպացիա։ Վարչապետը այնինչ հենց նրանց էր մեղադրում, թե իշխանության հայտ են ներկայացնում, որ պատերազմ բերեն։ Հայաստանի Հանրապետությունը այսօր բրենդ է, Հայաստանի Հանրապետության վարչապետը բրենդն է։ Կառավարության անցած տարվա ծրագրի քննարկումն այսօր ամփոփեցին падգամավորները իրենց ելույթներով։ Վերջին խոսքը վարչապետին էր, մոտեցավ ամբիոնին եւ արձանագրեց. կրկին նախկիններ եւ ներկաներ բանավեճ դարձան, խորհրդարանական երրորդյա քննարկումները։ Բայց դժգոհ չէր Փաշինյանը, ասաց մի նոր շերտ է բացահայտել այս վեճից։ Այս քննարկումը նաև ակնհայտ դարձրեց եւ նրբություններ բացահայտեց, որ այդ պատերազմի եռագլուխ կուսակցությունը իրականում ճշգրիտ նույնն նախկինների եռագլուխ կուսակցությունն է,
Որովհետև այն ինչ որ մենք այսօր անվանում ենք պատերազմի եռագլուխ կուսակցություն, որը հայտ է ներկայացնում 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին, դա ճշգրիտ Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիների կոալիցիան է։ Այդ կոալիցիայի մեջ էր ԲՀԿ-ն, այդ կոալիցիայի մեջ էր Դաշնակցությունը, այդ կոալիցիայի մեջ էր Հանրապետականը։ Մինչև այս ամբիոնից ընդդիմադիր պատգամավոր Արծվիկ Մինասյանը հայտարարեց պատերազմ աղետներ բերողը եղել է հենց Նիկոլ Փաշինյանը եւ նրա վերընտրվելու դեպքում պնդեց նույնը կկրկնվի։ Եռագլուխ բառը երևի շփոթել եք, գոնե պետք է ասեք բազմագլուխ, որովհետեւ ձեզ հաջողվել է այս տարիների ընթացքում ճնշող մեծամասնության հասարակության դարձնել ընդդիմադիր։ Եվ եթե այդ ճնշող մեծամասնությունը դուք հայտարարում եք, որ պատերազմի կուսակցության անդամներ են, ուրեմն փոխեք այդ թիվը, շատացրեք։ Փաշինյանը քննադատում էր ընդդիմադիրներին մարդկանց վիրավորելու համար, մեջբերումներ անում հակակոռուպցիոնի 3 հրապարակած ձայնագրությունից, որոնք վերագրվում են ընդդիմությանը։ Նախ են քաղաքական ուժերը, որոնք հանդես են գալիս ժողովրդին անվանելով ժեխ, շունուշանգյալ, բոշա, այսինքն ստեղ իրանք ինչ են, մարտահրավեր են նետում, որ իրան ձայն տվող մարդը պետք է ինքը իրան հայտարարագրի, որպես ժեխ, շունուշանգյալ ու բոշա։ Քննադատելուն զուգահեռ Նիկոլ Փաշինյանն էլ նույն բառապաշարը օգտագործեց, չթաքցրեց առաջիկա ընտրություններին մասնակցող դերակատարներին անգամ որպես ընդդիմություն չի ցանկանում տեսնել խորհրդարանում։ Եթե ես հիմա ասեմ, գիտեք ինչ, կարող է ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը, ուժեղ ՀՀԿ-ն, Հայաստան դաշինքը ու ԲՀԿ-ն անցնեն խորհրդարան, նշանակում է ես իմ մտքով անցկացնեմ, որ Հայաստանի Հանրապետությունում այդքան շունուշանգյալ կա, որ կարա իրանց օգտին կքվյարկի։ Իսկ Հայաստան խմբակցության պատգամավորները ընտրողներին հիշեցրին կառավարության 2021-26 թվականների ծրագրի մասին, թե Նիկոլ Փաշինյանը ինչ խոստումներ է տվել եւ ինչ պատկեր կա հիմա։ Արթուր Խաչատրյանի գնահատմամբ այդ երկու փաստաթղթերի միջև որևէ կապ չկա։ 2 օր առաջ խոստովանեց, որ չի կատարել ու էլի չի կատարել։ Որովհետև դուք ուզել եք մի բան, ինքը առաջարկել է ուրիշ բան, 21 թվականին ձեզ հաջողեցրեց մոլորեցնել, 26-ին էլ եք մոլորեցվելու, վստահ եմ, որ ոչ։ Քննադատությունը շարունակեց ընդդիմադիր խմբակցության ղեկավարը։ Դուք ասում եք, եթե ես չլինեմ պատերազմա լինելու։ Պատերազմը լինելու է ինչ-որ բանի համար, չէ, եթե լինի։ Ինչ-որ բանի համար, Ադրբեջանը, Միջանցք, չգիտեմ, տարածքներ, սահմանադրության փոփոխություն։ Եթե դուք լինեք, չի լինելու։ Այդ նշանակում է դուք պայմանավորվել եք, որ առանց պատերազմի եք այդ ամեն ինչը տալու։ Պարզ չի, որ ունենք պայմանավորվածություններ։ Այդ պայմանավորվածությունները ստորագրված, նախաստորագրված, մի մասն է վավերացված այդ պայմանավորվածությունների։ Բա հենց այդ է, որ դուք ձեր ամբողջ քաղաքականությունը այդ պայմանավորվածությունների դեմ է, որը խաղաղության եւ կայունության անկյունակարն է, հիմքն է, այդ հիմքը, որ տակից քաշվեց, խաղաղությունն ու կայունությունը փլուզվելու է։ Ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցությունը առհասարակ քննարկումներին չմասնակցեց։ Այլ թեմաներ Անտալիայի դիվանագիտական ֆորումում այս տարի Հայաստանը ներկայացնող փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը պատասխանելով CNN Թուրքի հարցին, թե հնարավոր է, որ հայ-թուրքական սահմանը բացվի մինչև Հայաստանում նշանակված ընտրությունները, ասել է, որ քաղաքական եւ տեխնիկական առումով Երևանը պատրաստ է ցանկացած պահի բացել սահմանը, բայց դա կախված է թուրքական կողմից։ Վահան Կոստանյանը ճիշտ նույն պատասխանն է տվել նաեւ Անկարայի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու վերաբերյալ հարցին։ Ավելի ուշ Հայաստանի փոխարտգործնախարարն ու Ադրբեջանի նախագահի օգնականը համատեղ քննարկման են մասնակցել։ Ադրբեջանցի պաշտոնյան չի բացառել Հայաստանից ապրանքների ներկրումը, բայց չի մանրամասնել, թե ինչ են ցանկանում գնել։ If I may also to reflect on what Hikmet and Levan said,
Եթե նախկինում, ասենք 1 կամ 2 տարի առաջ նույն հարթակում լինեին Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչները, բոլորը կգային ակնկալելով մի լավ կռիվ տեսնել։ Հիմա մենք այստեղ ենք քննարկելու ընդհանուր ապագայի հնարավորությունները եւ համագործակցությունը։ Եվ շատ խորհրդանշական է, որ նույն տարածաշրջանի 4 ներկայացուցիչներ նստած են միասին քննարկելու այն համագործակցությունն ու ապագան, որը մենք միասին ենք տեսնում։ Որոշ առումներով նույնիսկ ցնցող է մտածել, որ Հարավային Կովկասն այս պահին աշխարհի ամենակայուն տարածաշրջաններից մեկն է, երբ լոգիստիկ եւ մատակարարման շղթաները խաթարված են ամենուր, երբ ընթանում են պատերազմներ եւ այլն։ Այժմ այն կայունությունը, որը ունենք Հարավային Կովկասում, մեր ամենամեծ մրցակցային առավելությունն է։ Սակայն մատակարարման այս շղթաների խաթարումը օրինակ հավերժ չի տևելու, եւ մենք պետք է բավականաչափ խելացի եւ արագ գործենք, նյութականացնելու մեր ունեցած մրցակցային առավելությունները։ Ինչպես որ խաղաղության հասնելը պահանջեց քաղաքական արիություն եւ քաղաքական որոշումներ, այնպես էլ հիմա մենք պետք է առաջ շարժվենք նոր ու շատ կարեւոր քաղաքական որոշումներով։ Տարածաշրջանում հաղորդակցությունների բացման, մեր երկրների միջև լրացուցիչ փոխկապակցվածության ստեղծման, ինչպես նաև Եվրոպայի, Կենտրոնական Ասիայի եւ Հեռավոր Արևելքի միջև կամուրջ ու անխափան կապ դառնալու ուղղությամբ։ Կարծում եմ Հիկմետը կկիսի իմ կարծիքը, որ խաղաղությունը Հայաստանի եւ Ադրբեջանի անկախության եւ ինքնիշխանության ամենակարևոր երաշխիքն է։ Պատերազմն ավարտված է եւ Ադրբեջանը հանձնառոհ է Վաշինգտոնի գագաթնաժողովի օրակարգին։ Մենք հասկանում ենք, որ միայն փաստաթղթերով չպետք է սահմանափակվել, որ պետք է նաեւ գործնական քայլեր ձեռնարկենք։ Եվ Ադրբեջանը Հայաստանի հետ գործնական շփումների մեջ է։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև առևտրային հարաբերությունները արդեն սկսվել են։ Այս ամենը հավանաբար աներևակայելի կթվար մի քանի տարի առաջ, բայց այն տեղի է ունենում։ Ինչ վերաբերում է վերջին շրջանում Ադրբեջանից Հայաստան արտահանված նավթամթերքի ծավալներին, մենք դիտարկում ենք նաև Հայաստանից որոշակի ապրանքների ներկրման հնարավորությունը։ Եթե հիմնվենք դրա վրա, ապա կարող ենք ասել, որ Հարավային Կովկասի տարածաշրջանում ստեղծել ենք նոր ստատուս քվո։ Այդ նոր ստատուս քվոն հիմնված է օրինականության ու լեգիտիմության վրա եւ բխում է երկու երկրների լավագույն շահերից։ Ավելին, մենք կառուցում ենք տարածաշրջանային անվտանգության նոր ճարտարապետություն, որը երկարաժամկետ հեռանկարում կարող է խաղաղություն եւ անվտանգություն ապահովել մեր երկրների համար։ Մենք պետք է հաշվի առնենք նաեւ այն փաստը, որ Հարավային Կովկասի տարածաշրջանը շրջապատված է հակամարտությունների նոր օջախներով։ Ըստ էության մեր անմիջական հարևանությամբ երկու համաշխարհային պատերազմներ են ընթանում։ Հայաստանի ներքաղաքական թեմաներին վերադառնալով այժմ էլ Սամվել Կարապետյանի թիմակիցներին առաջադրված ընտրակաշարքի մեղադրանքների մասին։ Իրավապահները ձայնագրություններ են հրապարակում, իսկ Ուժեղ Հայաստան կուսակցությունում մտավախություն ունեն, որ իրար հաջորդող քրեական այս գործերով հիմք է ստեղծվում ընտրություններում իրենց չգրանցելու համար։ Սա նաև փորձ է իշխող ուժի համար, իրենց համար իբրև թե հիմքեր ապահովել, որպիսի կարողանան փորձել չգրանցել մեր ուժը։ Առարկություն գրանցման հարցում կարող է լինել, եթե անհրաժեշտ փաստաթղթերը, այսինքն գրանցման համար անհրաժեշտ պայմանները բավարարված չեն։ Ընտրություններին մասնակցելու հայտ ներկայացրած Սամվել Կարապետյանի Ուժեղ Հայաստանում միտում են տեսնում, թե կուսակցության անդամներին ընտրակաշառքի եւ ընտրության ժամանակ բարեգործության արգելքը խախտելու վերջին օրերին ներկայացվող մեղադրանքներով իրենց դաշինքը չգրանցելու հող է նախապատրաստվում։ Քաղաքական ռեպրեսիաներ քրեական գործիքակազմով կուսակցության խոսնակ Մարիան Նաղահրամանյանը այսպես է քրեական գործերը մեկնաբանում։ Սա փորձ է քրեական գործիքակազմով փորձել վախեցնել մեզ եւ այդ պիսով խոչընդոտել մեր գործունեությանը Հազարթղթերով։ Հազարթղթերը ո՞րն է։ Ուժեղ Հայաստանով։ Հակակոռուպցիոն կոմիտեն վերջին օրերին Ուժեղ Հայաստանի 1 տասնյակից ավելի ներկայացուցիչների եւ աջակիցների ընտրակաշառք ստանալու եւ տալու նախընտրական շրջանում արգելված բարեգործություն անելու հոդվածներով մեղադրանքներ է ներկայացրել։ Ընդդիմադիր կուսակցության ներկայացուցիչներից Դավիթ Ղազինյանը պնդում է դեմ են ընտրակաշառքին։ Հիմա եթե մի հատ հարկայինի տեսուչ կաշառքը վերցե, թող վարչապետը հրաժարական տա։ Եթե այդ լոգիկայով ենք գնում, մենք հայտարարում ենք, որ Ուժեղ Հայաստան կուսակցությունը դեմ է ընտրակաշառք բաժանելուն, անգամ խոստանալուն եւ յուրաքանչյուր մարդ, որ այդ քայլը կանի, ինքը մեզ էլ է դեմ, այսպես ասած։
Հիմա դրանից հետո արդեն մի դեպք ինչ որ եթե անգամ, որից եմ կրկնում, չկա այդպիսի բան, եթե անգամ ինչ որ մեկին նվեր տա, ինչ անենք, ծնունդների չգնանք, մեր բարեկամների հետ հարազատություն չանենք։ Կուսակցություններին ու դաշինքներին գրանցողը կենտրոնական ընտրական հանձնաժողովն է։ Կառույցի նախագահ Վահագն Հովակիմյանը այսօր ընտրական օրենսգիրքներ մատնանշում, պնդում էր քննվող քրեական գործերը ընտրություններում կուսակցությունը գրանցելու հետ կապ չեն կարող ունենալ։ Որպեսզի քաղաքական ուժը, կուսակցություն կամ կուսակցությունների դաշինք չգրանցվի, նա պետք է ջանք եւ եռանդ ներդնի, պիտի փաստաթղթերը թերի ներկայացնի եւ հրաժարվի լրացնել այդ թերի փաստաթղթերը, այլ իրավիճակ չգրանցելու ընտրական օրենսգիրքը չի նախատեսում։ Ընտրական օրենսգրքում մի քանի հոդված է նկարագրում կուսակցության կամ դաշինքի ընտրական ցուցակը գրանցել մերժելու գործընթացը։ Դրանց համաձայն ընտրություններին մասնակցության հայտը կարող է մերժվել, եթե չեն ներկայացվել բոլոր փաստաթղթերը, կամ դրանք թերի են, կամ կեղծված, կամ եթե կուսակցության գործունեությունը կասեցվել կամ արգելվել է։ Գրանցումը մերժելու համար կենտրոնական ընտրական հանձնաժողովի 7 անդամներից առնվազն 5-ը պետք է դրան կողմ լինի։ Նույն սկզբունքով առնվազն 5 անդամների որոշմամբ կարող է արդեն գրանցված մասնակցությունը անվավեր ճանաչվել, եթե հայտնի դառնա, որ կուսակցության փաստաթղթերը կեղծված են։ Արդեն գրանցված կուսակցությունը կարող է դուրս մնալ ընտրապայքարից նաև դատարանի որոշմամբ, եթե քաղաքական ուժը սահմանված ժամկետում նախընտրական հիմնադրամ չբացի, կենտրոնական ընտրական հանձնաժողովն էլ դիմի դատարան։ Հանձնաժողովը դատարան կարող է դիմել նաև, եթե խախտումներ հայտնաբերի նախընտրական հիմնադրամի ծախսերում կամ արձանագրի, որ առկա է նախընտրական քարոզչության շարունակական խախտում, որը կարող է էական ազդեցություն ունենալ ընտրությունների արդյունքների վրա։ Դատարանը քաղաքական ուժի գրանցումը ուժը կորցրած կարող է ճանաչել, եթե եզրակացնի, որ խախտումը կատարվել կամ ուղղորդվել է թեկնածուի կամ ընտրություններին մասնակցող կուսակցության կողմից։ Բոլոր այս դեպքերում որոշումները կարող են բողոքարկվել միայն վարչական դատարանում։ Ընտրական օրենսգրքի համակարգված խախտումներ, կեղծարարության, նախապատրաստման եւ նման գործիքակազմեր, այսինքն համատարած հետեւողական։ Տեսեք, կրկնում եմ, ընտրական օրենսգրքի համակարգված քաղաքական ուժի կողմից, այսինքն ոչ թե անհատների, այլ քաղաքական ուժի կողմից։ Այդ դեպքում, նման դեպք ունենալու դեպքում կենտրոնական ընտրական հանձնաժողովը կարող է դիմել դատարան կուսակցության գրանցումը ուժը կորցրած ճանաչելու պահանջով, բայց կրկնում եմ, դա պիտի լինի փաստերի, ծանրակշիռ փաստերի պարագայում, այս դեպքում վարչական դատարանը գործը քննում է, այսպես ասենք, արագ եւ 5 հոգանոց կազմով եւ վճիռը այս դեպքում անմիջապես ուժի մեջ է մտնում, այսինքն նկատում եմ ինքը այս նման գործերը երաշտյան բողոքարկման ինստիտուտով չեն ասնում։ Որ ուժերը կգրանցվեն, որոնք ոչ, պարզ կդառնա մայիսի 3-ին, երեկոյան 6-ին։ Լուրերն անընդհատ թարմացվում են Ազատության Տելեգրամի ալիքում, իսկ այս թողարկման երկրորդ հատվածի թեմաներն են։ Իսրայելն ու Լիբանանը 10-օրյա հրադադար են հաստատել, Իրանն այդ ընթացքում կբացի Հորմուզի նեղուցը։ Երևանը խցանումների մեջ է, քաղաքային իշխանություններն ասֆալտապատմամբ են բացատրում։ Մեղրաշատի նորակառույց դպրոցը փակման վտանգի առջև է։ Երկրորդ հատվածը միջազգային լրահոսից սկսենք, մինչ Իրանն ու Միացյալ Նահանգները փորձում են համաձայնեցնել բանակցությունների նոր օրը, վերջապես շունչ են քաշում Լիբանանում 10-օրյա հրադադարի պայմանավորվածություն է ձեռք բերվել, առայժմ այն պահպանվում է, թեև թե Իսրայելը, թե Հեզբոլլահը զգուշացնում են, որ կրակը կարող է վերսկսվել ամեն պահի։ Վերջապես կգործի նաև Հորմուզի նեղուցը, որով միջազգային շուկա է արտահանվում աշխարհում արդյունահանված նավթի 20%-ը։
Լիբանանում հաստատված 10-օրյա հրադադարի ընթացքում Հորմուզի նեղուցը լիովին բաց կլինի բոլոր առևտրային նավերի համար, հայտարարել է Իրանի արտգործնախարարը։ Աբբաս Արաղչին սոցցանցում պարզաբանել է, որ նեղուցով երթուղին կհամաձայնեցվի Իրանի հետ։ ԱՄՆ նախագահը շնորհակալություն է հայտնել Իրանին ջրային այս կարևորագույն անցուղին բացելու համար, որտեղով երթևեկությունը խաթարվել էր պատերազմի մեկնարկից ի վեր, հանգեցնելով էներգետիկ գլոբալ ճգնաժամի։ Հենց Հորմուզով է անցնում աշխարհում սպառվող նավթի մոտ 20%-ը։ Դեռ պարզ չէ, թե արդյոք ԱՄՆ-ն կշարունակի իրանական նավահանգիստների շրջափակումը, որը սկսել էր, երբ Պակիստանում անցկացված բանակցությունները ձախողվեցին։ Մինչ այդ ԱՄՆ նախագահը հայտարարել էր, թե վստահ չէ, որ պետք է երկարաձգվի Իրանի հետ հրադադարը, որն ավարտվում է ապրիլի 21-ին։ Թրամփը նշել էր, որ պատերազմը պետք է ավարտվի շատ շուտով։ Մենք կարող ենք անել այն, ինչ ուզում ենք, եւ պատերազմը պետք է ավարտվի շուտով։ Ամեն ինչ իդեալական է։ Մենք աշխարհի ամենահզոր բանակն ունենք։ The power we have, our military, we have the most powerful military anywhere in the world. I built it 4 years. Սպիտակ տան ղեկավարը նաև ասել էր, որ ԱՄՆ-ի եւ Իրանի միջև հաջորդ հանդիպումը կարող է տեղի ունենալ շաբաթավերջին, ու եթե Իրանը համաձայնության չգա, ռազմական գործողությունները կվերսկսվեն, սպառնացել էր նա առանց ժամկետներ նշելու։ Պաշտոնական Թեհրանը հայտարարել է, որ մերժում է ցանկացած ժամանակավոր հրադադար եւ ձգտում է տարածաշրջանում պատերազմի համապարփակ դադարեցման։ Իրանի փոխարգործնախարարն ասել է, որ ցանկացած հրադադար պետք է ներառի հակամարտության բոլոր գոտիները, Լիբանանից մինչև Կարմիր ծով։ Սա կարմիր գիծ է Իրանի համար եւ պատերազմի ցիկլը պետք է ավարտվի մեկընդմիշտ, ասել է Սաիդ Խաթիբզադեն։ Ալ Ջազիրան հաղորդում է, որ Իսլամաբադում, որտեղ անցկացվել էին ԱՄՆ-Իրան նախորդ բանակցությունները, այժմ անվտանգության նախապատրաստական խոշոր աշխատանքներ են ընթանում։ Մոտ 10,000 ոստիկան է տեղակայվել մայրաքաղաքում, նույնքան էլ բերվում են հարևան նահանգներից։ Նախորդ հանդիպումից առաջ եւս նման մասշտաբի միջոցներ էին ձեռնարկվել։ Հորմուզի նեղուցի բացումից ժամեր առաջ ուժի մեջ էր մտել Լիբանանի եւ Իսրայելի միջև հաստատված հրադադարը, որի մասին առաջինը Դոնալդ Թրամփը հայտարարեց։ Դրանից առաջ նա խոսել էր Իսրայելի վարչապետի եւ Լիբանանի նախագահի հետ։ Սա կարող է պատմական օր լինել Լիբանանի համար։ Լավ բաներ են կատարվում, սոցցանցում գրել էր Դոնալդ Թրամփը։ Նա հույս էր հայտնել, որ արևմուտքի կողմից ահաբեկչական ճանաչված Հեզբոլլան պատշաճ կգործի եւ կհետեւի հրադադարի։ Պետք է վերջապես խաղաղություն լինի, գրել էր նա։ Իսրայելը հայտարարել է, որ իր զորքը այդուհանդերձ կմնա Լիբանանի հարավում ստեղծված անվտանգության գոտում եւ բնակիչներից զգուշացրել է չվերադառնալ այդ տարածք։ Պաշտպանության նախարարն ասել է, որ Հեզբոլլայի զինաթափումը մնում է գլխավոր նպատակ։ Մեր սահմանած նպատակը Հեզբոլլայի զինաթափումը ռազմական կամ քաղաքական միջոցներով եղել եւ մնում է այս արշավի նպատակը, որը մենք հանձնառու ենք իրականացնել։ Լիբանանում արդեն հրադադարի խախտման առաջին դեպքն է գրանցվել։ Տեղական լրատվամիջոցների փոխանցմամբ Իսրայելի հետ սահմանի մոտ գտնվող Կունին քաղաքում շտապ օգնության մեքենա է հարձակման ենթարկվել։ Զոհվել են բուժաշխատողներ։ Իրանի աջակցությունը վայելող Հեզբոլլան զգուշացրել էր, որ մատը ձգանի վրա է պահում, եթե Իսրայելը խախտի հրադադարը։ Պատերազմի հետևանքով Լիբանանում 2000-ից ավելի մարդ է զոհվել, տեղահանվել ավելի քան 1 միլիոնը, բնակչության մոտ 20%-ը։ Կառավարությունը նրանց կոչ է արել դեռ չվերադառնալ, սակայն հազարավոր մարդիկ սկսել են վերադառնալ իրենց տներ, որոնց մի մասն ավերված է։ Շատերն էլ սպասում են պատերազմի ավարտին։ Այստեղ ամեն ինչ ավերված է, հնարավոր չէ ապրել։ Մենք վերցնում ենք մեր իրերը եւ նորից հեռանում։ Տա Աստված այս ամենը ավարտվի ընդմիշտ, ոչ թե ժամանակավորապես, որպեսզի կարողանանք վերադառնալ մեր տներ։ Թող պատերազմը պաշտոնապես դադարի եւ այդ ժամանակ կվերադառնանք, բայց հիմա ոչ, չենք վերադառնա, մինչեւ պատերազմը չդադարի եւ իսրայելցիները չհեռանան Լիբանանի տարածքից։ Ոչինչ չգիտեմ Բեյրութում գտնվող իմ տան մասին, նույնիսկ այնտեղ դեռ չեմ եղել։ Եթե այն ավերված է, թող դա լինի հանուն դիմադրության։ Մեզ քարերը կամ փողը չեն հետաքրքրում։ Մենք արժանապատվություն եւ պատիվ ենք պահանջում։ Մի շարք երկրներ ողջունել են Լիբանանում հրադադարը։ Իրանն էլ այն որակել է դիվանագիտական հաջողություն եւ Հեզբոլլայի դիմադրության արդյունք։ Ըստ հրադադարի Իսրայելն իրավունք ունի անհրաժեշտ միջոցներ ձեռնարկել ինքնապաշտպանվելու համար։ Լիբանանն էլ պետք է կանխի Հեզբոլլայի եւ մյուս զինված խմբավորումների հարձակումներն Իսրայելի վրա։ ԱՄՆ-ն իր հերթին պետք է շարունակի միջնորդությունը մնացած բոլոր հարցերը լուծելու համար։ Մեր ռեպորտաժը հայ-թուրքական սահմանամերձ Մեղրաշատից, որի դպրոցը փակման վտանգի տակ է։ Միայն թե ոչ այն պատճառով, որ վատ վիճակում է, ճիշտ հակառակը նորակառույց է, բայց աշակերտներն են քիչ։ Քարուքանդայից ճանապարհը սահմանամերձ Մեղրաշատ է տանում։ Այս գյուղ հասնելն իսկական փորձություն է։ Երկրորդ ճանապարհը Բյուրակն գյուղով է, որն ըստ տեղացիների ավելի վատ վիճակում է։
Բյուրակնում կառուցված նոր դպրոցում առաջիկայում իրենց ուսումը պիտի շարունակեն Մեղրաշատի ու հարակից մի քանի այլ գյուղերի աշակերտները, բայց 1 տարուց ավելի է հայ-թուրքական սահմանին գտնվող Մեղրաշատի դպրոցի ուսուցիչներն, աշակերտներն ու ծնողները պայքարում են, որ իրենց դպրոցը չփակվի, նույնիսկ պատրաստի պաստառներ ունեն։ Երբ լրագրողի այցի մասին են տեղեկանում, պաստառներով հավաքվում են գյուղապետարանի մոտ։ Դպրոցի ներսում նկարահանում անել չկարողացանք, քանի որ դա հնարավոր է միայն նախարարության թույլտվությամբ։ Սահմանամերձ գյուղի դպրոցը 20 տարի առաջ է կառուցվել, 52 աշակերտ ունի, ևս 4 երեխա էլ նախակրթարան է հաճախում։ Դպրոցի հետնամասից պարզ երևում է Բյուրակնի նորակառույց դպրոցը, որտեղ էլ կառավարությունն առաջարկել է շարունակել ուսումը։ Մենք չենք ուզում տեղափոխվել ուրիշ դպրոց։ Ու նրանք շեշտում են նաև որակյալ կրթություն։ Մենք մեր դպրոցը, մենք ունենք էլի որակյալ կրթություն ու եթե մեր դպրոցը փակեն, ես վստահ եմ, որ մեր դպրոցի աշակերտներից բոլորը կամ մասամբ չեն գնա կողքի դպրոց, այլ նաև կհաճախեն քաղաք։ Մենք բոլորս որոշում ենք կայացրել, որ եթե փակում են մեր դպրոցը, մենք էլ որոշել ենք, որ ոչ մի դպրոց չենք հաճախելու։ Այսինքն կրթություն չեք ուզում ստանալ։ Դե մի քիչ այսպես ասեմ, կողքի հարևան գյուղ չենք գնալու։ Որոշել ենք, որ գյուղ չենք գնալու։ Բա ուր եք ուզում գնալ։ Դե քաղաք երևի կամ ուրիշ դպրոցներ, բայց հաստատ կողքի գյուղի դպրոց չենք գնալու։ Օրինակ, ես չեմ գնա, որովհետև դե բնականաբար, եթե ինձ մի տարի է մնացել, ես չեմ նախընտրի իմ մի տարին գնամ կողքի հարևան գյուղ, այլ կգնամ ավելի նպատակահարմար, իմ նպատակային հոսքով ինչ-որ մի դպրոց, որտեղ ավելի կզարգանամ։ 11-րդ դասարանցի Սուսաննան վերջերս հանդիպել է կրթության նախարարին ու իրենց դպրոցի ճակատագրով հետաքրքրվել։ Ես իրեն հարց տվեցի, ասեցի հնարավոր չի լինելու, նվազեցնել է ՉՄ փակվող դպրոցների, ինքը ասաց, որ ամեն բան հնարավոր է եւ հստակ որոշում չկա ոչ մի դպրոց փակելու։ Բայց մտահոգությունը կամ միանշանակ Մեղրաշատում ծնողները հարցնում են, իրենց գյուղ եկել են, դպրոցի պայմանները տեսել են, որ ուզում են երեխաներին տեղափոխել հարևան գյուղի դպրոց։ Որոշում կայացնողներին Մեղրաշատ են հրավիրում։ Մեր դպրոցը չի փակեն, եթե դպրոցը նոր է, կահավորումը շատ լավ է, ամեն ինչը։ Մի օր թող կան, մտնեն, նայեն, նկարեն, նայեն ինչ է, եթե իրոք մեր դպրոցի փակելու ենթակա է, թե չէ։ Կստեղծվի ինքնստինքյան պայմաններ քաղաքի ցկտելու։ Ինքնստինքյան պայմաններ կստեղծվի։ Հիմից էս կապողը, պահողը այստեղ որն է։ Առաջին հերթին դպրոցը, աշխատանք, ընտանիք, հենց գյուղը։ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը խոստացել է մինչև այս տարվա սեպտեմբերը 300 դպրոց կառուցել, այս պահի դրությամբ ավարտվել է ավելի քան 100-ի շինարարությունը։ 100-ից պակաս աշակերտ ունեցող դպրոցներն էլ միավորում են հարակից համայնքների ավելի մեծ դպրոցների հետ։ Մոտ 1.5 ամիս առաջ գործադիրի նիստում գումար հատկացրին, խոստացան, որ կսկսեն նորոգել դպրոցների ճանապարհները, նաև մեքենաներ ձեռք կբերեն, որ աշակերտների տեղափոխումն ապահովեն։ Կառավարությունում չեն ընդունում, որ աշակերտներին հարևան համայնքների դպրոցներ տեղափոխելով գյուղեր են դատարկում։ Հանրապետությունում որևէ դպրոց չի փակվում։ Հանրապետությունում փակվում են ավերակներ եւ բացվում են դպրոցներ, որտեղ երեխաները ունենան բեմ, որտեղ երեխաները ունենան միջավայր, որտեղ երեխաները ունենան լաբորատորիաներ, որտեղ երեխաները ունենան ճանապարհներ եւ այլն եւ այդպես շարունակ։ Բազմաթիվ են ընտանիքները, որ տեղափոխվում են զուտ այն պատճառով, որ իրենց երեխան գնա լավ դպրոց, իրենց ընկալմամբ եւ պատկերացմամբ։ Եվ հիմա կառավարությունը ասում է կարիք չկա փոխելու բնակության վայրը։ Ապրեք այնտեղ, որտեղ ապրում եք, եւ ձեր երեխան կգնա լավ դպրոց։ Մեղրաշատի պատանիները հակադարձում են, առանց դպրոց ինչ գյուղ։ Ես չեմ պատկերացնում, ինչպես կարող է լինել գյուղ, որը չունենա դպրոց։ Այդպիսի բան երբևիցե եղել է։ Ուղղակի ուզում եմ խնդրանք հայտնել այն մարդկանց, ովքեր որ փակում են մեր դպրոցը, ուղղակի պետք չէ կայացնել այնպիսի մի որոշում, որը կոչնչացնի մեր համայնքը։ Նաև ուսուցիչներն են մտահոգ, որ դպրոցների միավորման արդյունքում իրենք գործազուրկ կմնան։ 3 դպրոցներից 2-ի մանկավարժները կորցնելու են աշխատանքները։ Կամ կա այսպիսի մի տարբերակ։
ասենք եթե հիմա ես 1 տրույկ եմ պարաբում, կարող է առաջարկեն մեկ ուրիշ դպրոց կես տրույքով, մեկին կես տրույքով, դա էլ ինչպես կարող ես ընտանիք պահել կես տրույք աշխատանքով։ Անահիտ Նահապետյանը 3 տարի է Արևիկից մի քանի տրանսպորտ փոխելով հասնում է Մեղրաշատ։ Մինչ այդ Արցախում է շուրջ 15 տարի ապրել ու դասավանդել։ Օրերս հրավիրած ասուլիսում չկարողացավ արդյունքները զսպել։ Մեկ անգամ դպրոցի փակվելու ճանապարհով անցել է։ Դպրոց փակվելու ցավալի ճանապարհ արդեն մեկ անգամ անցել է։ Դա սովորական գործընթաց չի, որ առանց հասկանալու դա անում են։ Ես վերադարձել եմ Արցախից, որ դպրոց փակվելու պատճառով կորցրեցինք մեր երեխաներին, մեր դրանց հետ ունեցած մեր հույսերը։ Կառավարության ծրագիրն ուսումնասիրել է Ազգային կրթության խորհուրդ հիմնադրամը։ Պնդում են, որ 300 նոր դպրոց կառուցելու ֆոնին Հայաստանում 200-ից ավելի դպրոց կփակվի։ Շիրակի մարզային խորհուրդը համակարգող Արմեն Ներսիսյանը իրենց ուսումնասիրությունն է ներկայացնում թվերով։ Հանրապետությունում 229 դպրոց է փակվում, որից 48-ը Շիրակի մարզում, այստեղ բավականին տխուր պատկեր ունենք առանձին համայնքների կտրվածքով, մասնավորապես Ամայսիա խոշորացված համայնքում կամ Ամայսիա տարածաշրջանում 26 բնակավայր կա, այսօր գործում է Ամայսիայում 19 դպրոց, որից 15-ը փակվում է։ Ինչ ենք ստանում պատկերը ամբողջ Ամայսիա տարածաշրջանում նախատեսում են պահել 4 դպրոց։ Ես չգիտեմ ինչ հաշվարկի եւ ինչ դրամաբանության, հատկապես Ամայսյան, որը տիպիկ լեռնային եւ ցուրտ բնակլիմայական պայմաններով է առանձնանում, ինչպես է այդ աշակերտների տեղափոխությունը ապահովելու, սա ուղիղ հետևանքը լինելու է գյուղերի դատարկում։ Այժմ 19 դպրոց գործող կա, որից 11-ը փակվում են, Ախուրյանում 30%-ը գործող դպրոցների փակվում են, Անիում 7 դպրոց, Արտիկում 4 դպրոց։ Շիրակի մարզում գյուղի դատարկման օրինակ ունեն հայ-թուրքական սահմանին գտնվող Խարկովը։ Դեռ խորհրդային տարիներին այս գյուղի դպրոցը սահմանային ուղեկալի ճաղերից այս կողմ գտնվող Բագրավան տեղափոխվեց։ Գյուղը մի քանի տարում դատարկվեց։ Մի քանի տասնյակ տարի է Խարկովն ընդամենը 1 բնակիչ ունի՝ 88-ամյա Վահանդուխտ տատը։ Երևանը խեղդված է խցանումների մեջ, հատկապես վերջին օրերին 2-3 կիլոմետր ճանապարհն անցնելը ոտքով ավելի արագ է ստացվում։ Քաղաքային իշխանությունները բացատրում են լայնածավալ ասֆալտապատմամբ, բայց թե ինչու են դրանք միաժամանակ մեկնարկել, կաթվածահար անելով քաղաքը միայն ենթադրվում է, 20 օրից մայրաքաղաքը հյուրընկալելու է եվրոպացի տասնյակ առաջնորդների։ Ներվային վիճակ։ Այս երկու օրը շատ ահավոր է։ Երևանի խցանումներն են այս վարորդներին նյարդայնացնում եւ ոչ միայն վարորդներին։ Վիճակն այնքան վատ է, որ Իսակովի պողոտայում ուղևորներն այսօր ավտոբուսից իջել եւ ոտքով էին կենտրոն գնացել։ Երևանը մայիսի սկզբին Եվրոպայի լիդերներին է դիմավորելու օդանավակայանից Երևան բերող Իսակովի պողոտան մի քանի օր է միակողմանի փակ է։ Ապրիլի 1-ից այնտեղ ասֆալտապատման աշխատանքներ են սկսվել։ Ասֆալտ-բետոնե նոր ծածկ է տեղադրվում։ Ճանապարհային դեպարտամենտն է հայտարարել ու տեղեկացրել, երթևեկությունը կազմակերպվում է հանդիպակաց գոտով։ Ազատությանն այսօր փոխանցեցին, աշխատանքները նախատեսում են ավարտել մինչև մայիսի սկիզբ։ Ըստ վարորդների սա երևանյան խցանումների պատճառներից մեկն է, բայց ոչ գլխավոր։ Ասֆալտապատումով ոչ ժամանակին, ոչ ճիշտ ժամանակին, մեքենաների քանակությամբ, էլեկտրոմոբիլներն են շատացել, սա կապ ունեն։ Իսակովի պողոտան ասֆալտապատում են ցերեկվա պիկ ժամերի, որ մեքենաները գնում են այրոպորտ, գալիս են։ Տեսնում եք, Երևանի մեջ Երևան են սարքում, մինիմում 100 բնակարան ունի, ամենակիչը 80 մեքենա կլինի, որտեղ են կանգնում։ Այդ որ ասում էին, ուրեմն կարմիր գիծը թանկացնենք, այն որ մի հատ ցնցող թիվ հանեցին, դատարկվեց կենտրոնը։ Երևանի քաղաքապետարանն էլ այսօր հայտարարել է 71 000 քառակուսի մետր փոսային նորոգման աշխատանքներ են իրականացվել։ Ուղևորներն ու վարորդները կողմ են, որ դրանք նորոգվեն, բայց ոչ աշխատանքային պիկ ժամերին։ Թեև վարորդներից մեկն արդեն դժվարանում է ասել, թե որն է Երևանի պիկ ժամը, ասած ավելի հեշտ է ասել, որը պիկ ժամ չէ։ Բացի կիրակի օրերից, որ մինչև ցերեկվա 1-ը ազատ է, դրանից հետո նույնն է, կապ չունի, երկուշաբթի է, հինգշաբթի, թե ուրբաթ։ Բոլոր ժամերին։ Բոլոր ժամերին։ Հեսա նայեք։
Արդեն մի քանի օր է համացանցը ողողված է խցանումների կադրերով։ Դավթաշենից կենտրոն առավելագույնը 20 րոպեանոց ճանապարհն այս օրերին դարձել է 1.5-ից 2 ժամ։ Facebook-յան օգտատերերն իրենց ամենօրյա ճանապարհի երկարաձգված րոպեներն են հաշվում։ 20 րոպե ճանապարհ, երրորդ մասից հրապարակ տաքսին մինիմում 50-60 րոպե է գնում։ Ես Չարբախից Հայրենիք 7 րոպեի ճանապարհը ամեն առավոտ մեքենայով անցնում եմ 50 րոպե, իսկ եթե քաղաքի կենտրոն պիտի հասնես, պիտի հոգեմետ դեղ օգտագործես նոր։ Իդեպ 3 մետրոյով գնացի հրապարակ, վերադառնալիս մեջքիցս հրեցին, որ տեղավորվեմ խցիկում։ Ընկնելու շանս չկար, քանի որ զակատ էի եղել։ 24 րոպեն դարձել է 55-ից 60 րոպե։ Մի ժամ 20 րոպեում Վանաձորից հասնում եմ Երևան, 1.5 ժամում Դավթաշենի կամուրջից կենտրոն։ Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետի տեղակալ Հայկ Եվոյանն ազատությանն ասաց, քաղաքապետարանն ու տարածքային կառավարման նախարարությունը համատեղ ճանապարհաշինարական լայնածավալ աշխատանքներ են իրականացնում։ Հարցրինք, ինչու դրանք ամառային արձակուրդներին չեն նախատեսել։ Դրանք եւ ասֆալտի փոխարինման աշխատանքներ են, վերին շերտի միջին նորոգման աշխատանքներ եւ հիմնանորոգման աշխատանքներ, որոնց ծավալը շատ մեծ է եւ միանգամից ամբողջությամբ ամառվա ընթացքում կատարելը անհնար է։ Հիմա եթե խնդիրները տեղային են, օրինակ Իսակովի պողոտան եւ նրան հարող ուղղություններն են խցանված, ինչպես նաեւ Հավետիսյան փողոցի եւ Միգտորին հարող հատվածներն են խցանված, հետագայում նաեւ կան այլ փողոցներ, որտեղ նորոգման աշխատանքներ են կատարվելու եւ պատկերացրեք այդ ամբողջը միանգամից լինի, այսինքն ամբողջ քաղաքը կլինի խցանման, նույնիսկ այն դեպքում, եթե հաշվի առնենք ամառային ամիսների երթևեկության թեթևացումը։ Կառավարության նիստերից մեկում վարչապետ Փաշինյանն Ավինյանին ասաց, որ ինքն էլ է խցանումների վերաբերյալ բողոքներ ստանում։ Հույս կա, որ մի բան կարանք անենք այդտեղ։ Անվարչապետ միանշանակ հույս կա։ Ավինյանը վստահեցրեց, մայիսին Երևան կհասնեն 45 նոր տրոլեյբուսներ, դրանք ըստ նրա երթևեկության բեռը կթեթևացնեն։ Բացի այդ, Երևանում նախատեսում են արտապատվիրակել քարշակման ծառայությունները սխալ կայանման խնդիրներն արագ լուծելու համար։ Ըստ Ավինյանի խցանումների հիմնական պատճառները նաև մեքենաների թվի աճն ու վատ վարող վարորդներն են։ Երկու կոմպոնենտ կա խցանումների հետ կապված։ Միայն Երևան քաղաքում տարեկան մոտավորապես 12000 ավտոմեքենա է գրանցվում եւ բոլորը մտնում են երթևեկության մաս են դառնում։ Երկրորդ կոմպոնենտը իրականում մեր վարելու պրակտիկան է։ Օրինակի համար վերջի վարկյանին ընդեղին լույսի տակով անցած մարդը գնում է եւ կանգնում է խաչմերուկի մեջտեղում եւ դա էական մեծ դեր ունի։ Խցանումներն այնքան են հոգնեցրել, որ մարդիկ քաղաքային իշխանություններին լուծման եղանակներ են առաջարկում։ Ձեզ եմ ներկայացնում Երևանի ամենածանրաբեռնված խաչմերուկներից մեկը։ Վարչապետի նախկին օգնական Նաիրի Սարգսյանն օրինակ դեռ նախորդ տարի ավելի քան 13000 բնակչի ստորագրությամբ նամակ է ուղարկել պետական մարմիններին, առաջարկելով Երևանի կենտրոն տանող ամենածանրաբեռնված խաչմերուկներից մեկում Աչափնյակի Եգիպտոսի հրապարակում էստակադա կառուցել խցանումները նվազեցնելու համար։ Սարգսյանի տեսանյութում խցանումներն այնքան երկար էին, որ նա հանգիստ քայլելով զրուցում էր վարորդների հետ։ Հիմա այս բոլոր մարդկանց ծախսած բենզինը, դիզելը, գազը, հոսանքը, որ գումարես, հաստատ շատ ավելին է, քան էստակադայի ծախսը, որը մեկ անգամ անելու ենք հավերժ ծառայի։ Ինչքան եք սպասում խցանման մեջ։ 15 րոպե տևում 15 րոպե։ Եթե վթար չկա։ Վթար չկա։ Ստե որ կամուրջ կառուցենք ոնց կլինի ես ձեսի։ Այս տեսանյութից 1 տարի անց վիճակը նույնն է, նույնիսկ ավելի է բարդացել։ Նաիրի Սարգսյանի հաշվարկներով նախագիծը կարժենա շուրջ 1.3 միլիարդ դրամ, մոտ նույնքան նաև ստորգետնյա տարբերակը։ Քաղաքապետարանից սակայն պատասխանել են՝ փող չկա։ Եթերում այսքանը, օրվա մյուս լուրերի համար բաժանորդագրվեք Ազատության էջերին սոցցանցերում կհանդիպենք։